Ինչ սենց ստորություններ եմ կուր տվել։ Տեսնես ով ազդ քեզ, հա՞, ինչ կարծիք քեզ։ Ես չեմ պատրաստում գուշակել, հիմա դուրը կբացեմ ու կտեսնեմ, իսկ դու մի ձևացրու, թե չգիտես ով։ Ձեզ, ենում եմ տեսնում, ինչ եք հետ եկել օրիորդ, ինչ-որ բան եք մորացել, հա, չնայց մտացումում ինչ ունեք, որ ինչ էլ մորանակ։ Նարի, ներսով։ Խոնար աղջիկ, ինչա փողոցում ոչ որ ձեզ տիրություն չարեց, հա, երևի տոն էլ բոլորը գնացել էին տուն ու տենց տղա չկար, որ քեզ իր հետ տաներ։ Ես փողոցում չէի մնա։ Եկա, որովհետև մտածեցի, որ այս անգամ մեղավորը ես էի, բայց ոնց տեսնում եմ, սխալվել եմ, չպիտի գայ։ Սա նաև քո տունն է, ու ամեն անգամ վեճի բռնվելուց հետո հարկավոր չի հայտնվել դռան մյուս կողմում, ո՞րս եք լեզու գտնել։ Ասում ես, ինչի ես եկել, Գորի հոպարի տղուն չես զանգել, որ գա հետևիցը։ Նոյ, ես Եվային արգելել եմ շփվել այդ լակոտի հետ։ Դե իհարկե, ես գիշերվա կեսին տենց որոշեց, որպես փրկություն զանգել Ֆելիքսին, հետո հիշեց, մի րոպե, պապան արգելել, այս պապայի ասաց ինձ համար օրենքա, տենց ա եղել։ Իսկ քեզ ինչ, ոնց ա եղել, եթե եկել եմ հասած քո համար չեմ եկել։ Ներսում։ Եվան ապրելու ես տան, փորձեք լեզու գտնել, կամ գոնե, չգիտեմ, փորձեք չնկատել իրար։ Ինքը նենց չի անում, որ իրան չնկատես, ակարակը, ինքը նենց անում, որ վտանգ զգաս, ինքնապաշտպանվես, օրինակ ես ինքնապաշտպանությունը արդեն սկսել եմ, ունույնը քեզ խորտ կտամ, պապ, որովհետև ինքը հենց նենց հետ չի եկել։ Ինքն էդ Էլենի պատճառով ինձ վրա բարկացել, չարացել, բայց գոնե դու ինձ հասկացի։ Լավ, գնա քո սենյակը։